ծրագրավա կիրականացում ոչ Արցախի հետ ինքնակազմման կարգախոսը, ուղղակի Արցախում է, հա, իրականացվում ծրագրավա հարագումարով ինչ թվային պատկերում ենք։ Այո, մենք ես այստեղ որ նախաձեռնեցի, ես հայտարարեցի, որ ի աջակցություն Արցախի երիտասարդների եմ սկսում այս ծրագրահավաքը, որովհետև նրանք այնտեղ միայնակ պայքարում էին Արցախի էթնիկ զտման դեմ, եւ պետք էր Հայաստանից աջակցություն, ու ես նախաձեռնեցի։ Ես ուզում եմ ընդհանուր արդեն հանրագումար ասեմ, որ 150,000-ից ավել ստորագրություն ենք հավաքել այսօրվա դրությամբ, եւ օնլայն, այո, եւ օնլայն տարբերակով եւ օֆլայն տարբերակով, այո, Հայաստանից եւ Արցախից, սակայն ստորագրահավաքը շարունակվում է։ Ես այսօրվա տվյալները դեռ չունեմ, դրանք 3-3-օյան տվյալներն եմ ձեզ հայտնում, իսկ այսօր եւս շարունակվում է հոսքը մարդկանց։ Եվ ուզում եմ ասել, որ սա նշանակում է, որ մենք իրականացնում ենք յուրօրինակ հանրակաֆե, եւ քաղաքացիները իրենց կամքն են ցույց տալիս, իրենց կամքն են արտահայտում կոնկրետ Արցախին աջակցություն հայտնելով։ Եվ եթե միչեվ հիմա կար մտադրություն եւ մտայնություն, որ Արցախի հարցով որևէ մեկը չի հետաքրքրվում եւ Արցախը կարող է Արցախի ճակատագիրը տնորինել, չգիտեմ ով ասես, այնուամենայնիվ քաղաքացիները իրենց ստորագրությամբ ապացուցում են, որ միայն հանրավակի եկող քաղաքացիները չէ, որ մտածում են Արցախի մասին։ Մարդիկ կան, ուղղակի հանրավակի չեն մասնակցում, բայց սիրով գալիս են, մեքենան կանգնեցնում, գալիս ստորագրում են եւ նորից հետ են գնում, կամ գալիս են իրենց տրանսպորտով, ասում են շուտ ստորագրեմ, հասցնեմ, որ նույն տրանսպորտով հետ գնամ։ Այսինքն գիտակցված ընտրություն է եւ գիտակցված ստորագրություն է սա, եւ կարծում եմ ինչքան շատ ստորագրություն հավաքենք, այնքան ավելի միջազգային ատյաններում մեր դիրքերը կամրանա, եւ մենք կապացուցենք, որ Նիկոլ Փաշինյանի վարած արտաքին քաղաքականությունը ամենևին ընդունելի չէ հայ ժողովրդի համար։ Բայց բանակցողը ձեր կարծիքով այս ստորագրությունների ժողովրդի կարծիքին հաշվի առնում է։ Դե մենք բանակցողի հետ, բանակցությունների նստած ուժերին, գործիչներին, երկրներին պիտի տեղեկացնենք։ Սա կդառնա այլընտրանքային խողովակ, եւ ես որպես մարդյուրահունների հանձնաժողովի նախագահ իրազեկելու եմ նրանց այս ստորագրահավաքի արդյունքները ամփոփելով, ես ուղարկելու եմ աշխարի բոլոր կենտրոններին եւ իրազեկելու եմ, որ Հայաստանի քաղաքացիների հավաքական կարծիքը սա է, այլ ոչ թե այն, ինչ որ ձեզ ներկայացնում է Նիկոլ Փաշինյանը, որը ըստ էության ոչ մի պահանջ չի ներկայացնում Արցախի մասով։ Տիկին Թովմասյան, տեսեք, այսօր նորից արդիական էր խոսում էին պատերազմի դավաճանության մասին, 5-րդ Չարասյան քաղաքական կոմիտեի նախագահն այդ մասին խոսեց, դուք միջև պատերազմի իշխող թիմի ներկայացուցիչ եք, և ինչպիսի արձագանքներ եք ստացել այնտեղից, ինչ է կատարվել պատերազմի ընթացքում, ովքեր են դավաճանել։ Ես այնինչ տեսել եմ պատերազմի ընթացքում, կարող եմ երևի երկու բառով բնութագրել՝ կազմակերպված քաոս, որովհետև ուրիշ բան չեմ կարող թերևս ուրիշ կերպ բնութագրել, քան այն, որ օրինակ շատ լավ իմանալով, որ անոթաչուները ակտիվ գործում են, երեխաներին, զինվորներին լցնում էին ավտոբուսները, լցնում էին մեծ բեռնատար մեքենաները եւ ուղղորդում դեպի ռազմաճակատ առանց կոնկրետ կոորդինացնելու թե որտեղ, եւ նրանք դառնում էին ԱԹՍ-ների զոհ ու մոխրանում։ Եվ սա ի՞նչ է, եթե ոչ կազմակերպված քաոս, կամ ի՞նչ է նշանակում երեխաներին թողնել առանց փամփուշտի։ Ես հիմա շատ հաճախ եմ հանդիպում ծնողների հետ, իրենք շատ ակտիվ ինձ դիմում են, ես որևէ դիմում չեմ թողնում անպատասխան, հանդիպում եմ, եւ այնպիսի սխրանքներ են գործել իրենց որդիները, այնպիսի պատմություններ կան, որ պատմում են, չի կարող այդքան հզոր բանակ ունեցող, այդքան հզոր զինվորներ ունեցող ազգը պարտվել։ Սա նշանակում է, որ եղել է շատ վատ կառավարում, եղել է ապիկար կառավարում, ու պետք է հասկանալ, դավաճանության մասին էլ բնականաբար կան եւ նաեւ կան քրեական գործեր հարուցված, եւ նաեւ տարբեր բարձաձայնումներ կան դավաճանության հետ կապված։ Ես ցավոք սրտի պիտի արձանագրեմ, որ դավաճանության մասով քրեական գործերը հարուցված են մի ուղղությամբ, բայց երկրորդ ուղղությամբ դավաճանության մասով որևէ գործ ես չեմ տեսնում։ Այն թե ինչպես եղավ, որ օրինակ մարդիկ գնում էին, հերթագրվում էին զինկոմիսարիատներում, որպեսզի իրենց տանեն ռազմաճակատ, այդպես էլ նրանց չտարան ռազմաճակատ։ Ես չեմ տեսել նաև այն իրավիճակում քրեական գործ հարուցվի, թե ինչպես էին մեր զինծառայողները տարբեր եթերներում ասում, մենք այստեղ ենք, մենք հրամանատար չունենք, մենք այստեղ ենք, մենք փամփուշ չունենք, բայց արձագանք չեր լինում, բայց կազմակերպվածություն, ով պիտի պատասխան տա, դա ունի մեկ պատասխանատու, երկրի թիվ մեկ գերագույն գլխավոր հրամանատարը, որ անընդհատ ասում էր, որ ես ամեն ինչի պատասխանատուն եմ, բայց նաև դրա պատասխանատուն է, եւ այսօր խոսելու բոլորի վրա մեղքը բարձել բացի իրենցից, ես այդպես չեմ համարում։